քարքության արդյունքները Արմեն Խաչատուրի Մելիքբեկյանի օկտին 13 ձայն, Թովմաս Գրիգորյան Ռոբերտի օկտին 7 ձայն եւ 3 վեհաթերթիկ համարվել է անվավեր։ Այսպիսով ՀՊՖ նախագահը ընտրվում Արմեն Խաչատուրի Մելիքբեկյանի կողմից։ Ես շնորհակալ եմ բոլորին եւ իմ օկտին քվեարկածներին եւ նրանց, ովքեր իմ օկտին չեն քվեարկել։ Մեզ համար բավական կարևոր պահ է այսօր հայկական ֆուտբոլում մի իրադրությունը, երբ առաջին անգամ վերջին շատ երկար տարիների ընթացքում կայացվել են մրցակցային ընտրություններ։ Բազմաթիվ հետագայում բազմաթիվ առիթներ կլինեն խոսելու, անդրադառնալու այն իրողություններին, որոնք գրանցվել են այս վերջին մեկ ամսվա ընթացքում։ Ես հիմա միայն կարող եմ ասել, որ բոլոր մարդիկ, ովքեր Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի հասարակական կազմակերպության անդամ են, բոլոր հասարակական կազմակերպությունները, բոլոր ֆուտբոլային սուբյեկտները, Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայից դուրս գտնվող ֆուտբոլային սուբյեկտները եւ որոնք խաղի մասն են կազմում, հավաստիանալու են գալի ամիսների ընթացքում, որ գործընթացները Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայում լինելու են թափանցիկ, դրանք անցկացվելու են քննարկումների միջոցով եւ մենք հնարավորինս միասնական, հնարավորինս համախմբված ֆուտբոլային ընտանիք ենք ունենալու։ Ես ամեն ինչ անելու եմ դրա համար, ես շնորհակալություն եմ հայտնում բոլոր ներկաներին, ես շնորհակալություն եմ հայտնում բոլոր նրանց, ովքեր այսօր հետևում են այս ժողովին, եւ հավաստիացնում եմ, որ մենք կանենք առավելագույնը, որպեսզի արդարացնենք բոլորի սպասելիքները։ Շատ շնորհակալ եմ։